Տարիներ շարունակ երգչուհի Լիդուշիկը հայ հանդիսատեսին ներկայացնում էր իր աշխատանքները, երգերը և մանկական հիթերը, որոնք իսկապես սիրված էին։ Այսօր արդեն, երբ երգչուհին բավականաչափ մեծացել է, կատարում է այնպիսի երգեր, որոնք կրկին հիթ են դառնում երիտասարդների շրջանում։ Ի դեպ, այժմ Լիդուշիկը բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Երգչուհին տևական ժամանակ սոցիալական իր էջերում ակնարկում էր սիրելի ունենալու մասին։ Նա պարբերաբար հրապարակումներ էր անում, սակայն փորձում էր թաքցնել սիրելիի դեմքը։ Եվ վերջապես, արդեն մի քանի ամիս է, ինչ Լիդուշիկը հայտնել է, թե ով է իր սիրելին և որ ինքը շատ երջանիկ է։ Դե իսկ Star News-ն առաջինն էր հայտնել, որ երգչուհու սիրելին Միացյալ Նահանգներում բնակվող պրոդյուսեր Վահե Մարգարյանն է, ով համագործակցում է երգիչ Գորի Եփրեմյանի, Քրիստինե Պեպելյանի, Լենա Ղազարյանի և այլ հայտնիների հետ։ Այսօր արդեն երգչուհին Ինստագրամյան իր էջում հարց ու պատասխան է կազմակերպել, որի ընթացքում նաև հարց են տվել, թե արդյոք նշանված է երգչուհին։ Լիդուշիկը պատասխանել է, որ ոչ, նա նշանված չէ և ցույց է տվել, որ իր մատին մատանի չկա։ Լիդուշիկի սիրելին էլ այս պատասխանին մի բան է հավելել. Դեռ նշանված չենք։ Հաջորդ հարցը վերաբերում էր Լիդուշիկի ամուսնությանը։ Երգչուհին էլ հարցը ուղել է սիրելիին, ով էլ պատասխանել է. «Երբ որ մեծանաս, կամուսնանանք»։ Իհարկե պատասխանը հումորային էր, դե իսկ Star News-ը սպասում է երգչուհի Լիդուշիկի կյանքում տեղի ունեցող բոլոր կարևոր իրադարձություններին։ Դե իսկ մենք հիշեցնենք նաև, որ օրեր առաջ Լիդուշիկը նշում էր ծննդյան 25-ամյակը։ Մենք լուսաբանել էինք ծննդյան խնջույքից բացառիկ կադրերը։ Այսօր ևս ձեզ ենք ներկայացնում ոչ միայն հարց ու պատասխանները, այլև մի քանի կադր, որոնք վերաբերում են Լիդուշիկի ծննդյան խնջույքին։ Ոչ։ Դեռ։ Դեռ։ Ներս ողջույն, ինչպես եք։ Ուրեմն որոշել եմ իմ խորին շնորհակալությունը հայտնեմ այսպես։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլորի ջերմ խոսքերի, շնորհավորանքների և բարեմաղթանքների համար։ Ես բոլորի նամակները անկեղծ հատ առ հատ կարդացել եմ, ուղղակի ցավոք չեմ հասցրել բոլորիդ պատասխանել, այդ իսկ պատճառով որոշեցի հենց այսպես հայտնել իմ շնորհակալությունը։ Շնորհակալ եմ անչափ, ես ձեզ բոլորիդ շատ սիրում եմ, գրկում եմ և ամփորում եմ։ Եվ ինչպես նկատեցիք, իմ մազերի գույնը փոխվել է, իհարկե վիլենի թեթև ձեռքով, որովհետև ես պատրաստվում եմ վաղվան, վաղը հուլիսի 14-ին իմ ընկերների, հարազատների և մտերիմների միջավայրում կնշեմ 25-ամյակը, ինչի վաղը, որովհետև իմ ծննդյան օրը հուլիսի 11-ը ընկնում էր աշխատանքային օր, այդ իսկ պատճառով մենք այն նշում ենք վաղը, այնպես որ կփորձեմ վաղը ձեզ հետ կիսվել, ձեզ ցույց տալ, թե ինչպես է անցնում ծննդյան տարեդարձը։ Մենացեք ինձ հետ։